ժամանակ ակից գնա։ Չի արա։ Ամոթա դի չէ, ասի գլուխ մը բանի գլուխ է արել։ Ահա։ Արեն դի քուսը ցնցել է։ Չարենցը բանին առան։ Չարենցի քուսը։ Ես ֆրանսիան տեսա պոեզիան, գիրքը կիլոյով է սախա, պոեզիան ավելի ժան է քան արծաթ կիլոյով։ Ես ինձ արեք որ երևա ինձ եկա։ Ահա, սպասիալա ասը։ Ամոթաթի քեն նկարեցի։ Ամոթաթի քեն։ Վերջին կտորը, վերջին չալլագաձի ամենա յուղոտ ամենա համով ամոթաթի կաղտանարն է։ Աջուր դա։ Էն մեկ առան էլի որ ես ասացի։ 2500։ Ահա։ Էս պատմականը։ 2200։ Մենք կլնի ձեր դեմքերն էլ ցույց տամ, որ իվա ովա վերջին ամոթաթիքեի, վերջին ամոթաթիքեի հեղին 2500։ Եվ հեղինակը ստորագրում է վերջին գրքի գնորդի համար։ Եվ ասեմ, որ վերջին գրքի գնորդը գրաքննադատա։ Եվ գրաքննադատը, որը վճարել է գրքի համար, ազատորեն կարող է քննադատել այդ գիրքը։ Լավ։